Նախքան նյութին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Ուսամետ Երևանը նախկինում հաջողություն է բերել։ Մարգինալ ուժերն այժմ էլ փորձում են իշխանությունից ավելի ռուսամետ տիրույթում դիրքավորվել։ Հարգելի դիտողներ, նյութին ծանոթանալուց հետո հեկնաբանություններում կիսվեք ձեր կարծիքով, այն շատ կարևոր է մեզ համար։ Առաջին լրատվականը գրում եմ։ Առաջին լրատվականի զրուցակիցն է քաղաքագետ Հանուն Հանրապետության նախաձեռնության անդամ Ռոբերտ Ղևոնդյանը։ Պարոն Ղևոնդյան, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն իր հարցազրույցում օրերս անդրադարձել է Հայաստանում ուժեղ ընդդիմություն ձևավորելու անհրաժեշտությանը, նշելով, որ դա անհրաժեշտ է ցանկացած իշխանության։ Այդ դաշտում տեղավորված ուժերն ունեն այսօր հնարավորություն իրապես ուժեղ ընդդիմություն ձևավորելու։ Ուժեղ ընդդիմություն ունենալու գաղափարն ընդհանուր առմամբ ճիշտ է, առավել ևս լեգիտիմ իշխանությանը անհրաժեշտ է ուժեղ ընդդիմություն, որպեսզի իշխանությանը լճացման հնարավորությունների ձգտի։ Սակայն այնինչ նկատի ունի երկրորդ նախագահը, այն մարգինալ հատվածը, որն իրեն ներկայացում է որպես ընդդիմություն, չունի ժողովրդի այնպիսի աջակցություն, որը կարող է իշխանության հետ քաղաքական խաղում փող զսպող դեր կատարել։ Դա այն չէ, ինչ պետք է Հայաստանի Հանրապետությանն ու առհասարակ ցանկացած ժողովրդավարական պետության։ Ուժեղ ընդդիմությունը պետք է լինի այն ուժը, որը դավանում է այդ արժեքներին, ինչը դավանում է երկիրն ընդհանրապես, այսինքն պետք է լինի ավելի լավը, քան իշխանությունը։ Իսկ այն ուժերը, որոնք մենք տեսնում ենք այդ դաշտում, ընդհակառակը ավելի հետադիմական ուժեր են ու չեն տեղավորվում պետության զարգացման ներկա կուրսի տրամաբանության մեջ։ Եթե կոնկրետ նշելու լինենք, թե որ ուժերն են նկատի ունեմ, ապա հեռանկար չունեցող ուժերի մասին է խոսքը։ Հայրենիք կուսակցությունը, որ այսպես թե այնպես հասարակության մեջ կապում է նախկիների հետ, Պարգավաճ Հայաստանը հանրապետական կուսակցությունը, իսկ առողջ ընդդիմության շարքերը համալրող կուսակցություններն իրենց գործունեություններն իրականացման տեսակետից այս պահի դրությամբ չեմ տեսնում։ Նկատել եք արդյոք Ռուսաստանի ցանկությունը, որ Հայաստանում լինի պրոռուսական ուղղվածության ընդդիմադիր ուժեր, քանի որ Հայաստանը Ռուսաստանի համար համարվում է ազդեցության գոտի, Ռուսաստանը պարտադիր կերպով ցանկանում է իր մասնակցություն ունենալ ներքին քաղաքական գործընթացներին եւ նույնիսկ հնարավորության դեպքում կառավարել ներքին քաղաքական գործընթացները։ Այդ իսկ պատճառով պետք չէ զարմանալ, որ պետք է կանխատեսել, որ Ռուսաստանը մշտապես իր ազդեցության գործակալական կուսակցությունը կամ նույնիսկ այդ ցանցը փորձելու է ունենալ Հայաստանում եւ այս պահին էլ ունի։ Մեր քաղաքական կոնյուկտուրայում ռուսական ներկայությունը միշտ զգացվել է, ուղղակի մենք պետք է կարողանանք այդ ներկայությունը փորձել տրանսֆորմացնել Հայաստանի շահերի տեսանկյունից։ Այդ դեպքում նման ներկայությունը մեզ համար խնդիրներ չի առաջացնի։ Մարգարիտա Սիմոնյանի իշխանությունների հետ շարունակվող բանավեճը կարող է դրա վկայություններից մեկը լինել, այսինքն որոշակիորեն փորձի արվում նման կոորդինացնել այդ ընդդիմադիր ուժերին Հայաստանում։ Ես համաձայն եմ, որ գուցե փորձի արվում կոորդինացնել այդ ընդդիմադիր շարժումները Հայաստանում Մարգարիտա Սիմոնյանի կողմից, բայց ես համաձայն չեմ, որ դա Կրեմլի դիրքորոշումն է։ Կրեմլի մոտեցումն ավելի շատ համակարգային է, այսինքն Կրեմլը փորձում է ինչ-որ համակարգային լուծումներ գտնել Հայաստանում, իսկ պատվերի շրջանակներում արդեն գործունեության կոնկրետ իրականացնողն ինքն է որոշում, թե ինչ ուղղությամբ իրականացնի։ Տվյալ դեպքում Մարգարիտա Սիմոնյանն է, եթե ընդհանրացնենք, Մարգարիտա Սիմոնյանները Ռուսաստանից փորձում են նայել սեփական շահերի տուրույթում, ու այնպես չէ, որ դրանք ամբողջապես համընկնում են Կրեմլի շահերին։ Այդ պատճառով էլ տեղի ունեցող գործընթացները չեն համընկնում Հայաստանի շահերին, քանի որ Հայաստանը աշխատում է Կրեմլի և ոչ թե Ռուսաստանից առանձին դերակատարների հետ։ Մենք տարիներ շարունակ տեսել ենք, որ Հայաստանում ընդդիմությունը փորձի արել Երևան իշխանություններից ավելի ռուսանամետ, նույնիսկ ցուցադրել Ռուսաստանի չեղած աջակցությունը, ինչու չի ստացվում ձևավորել արևմտյան արժե համակարգը կրող հզոր ընդդիմություն։ Ես համաձայն չեմ, որ մենք մշտապես միայն Ռուսաստանի ազդեցության ընդդիմությունն ենք ունեցել, ունեցել ենք նաև ընդդիմադիր ուժեր, որոնք ակնհայտորեն արևմտյան մոտեցումներ են քարոզել, օրինակ ներկայումս կան սասնած ծռերը, որը ռուսամետ չեն, նախկինում ժառանգություն կուսակցությունը, որն իր գործունեության որոշակի հատվածում այդպիսին չի եղել, քանի որ նախկինում 20 տարվա ընթացքում իշխանությունն անընդհատ իր գործելաոճում ու մոտեցումներում ցույց է տվել, որ Հայաստանը Ռուսաստանի հետ գտնվում է ընդհանուր աշխարհակաղակական տարածությունում, ապա ընդդիմությունն էլ համապատասխանաբար դիրքավորվում է որպես նույն տարածությունում իշխանության այլ ընտրանք, այսինքն ընդդիմությունը իր հաջողության հասնելու հնարավորությունները տեսնում է իշխանություններից ավելի ռուսամետ Երևանի մեջ, քանի որ ռուսամետությունն ուներ Հայաստանի քաղաքակրթական կողմնորոշումը։ Սակայն վերջին երկու տարիներին ռուսական քաղաքակրթական ամբողջությունն այդքան ակնառու չէ, որ Հայաստանում կան որոշակի ուժեր, որոնք չեն փորձում ավելի ռուսամետ լինել, քան իշխանությունը, այլ ընդհակառակը փորձում են հայամետ լինել ու Հայաստանի շահը գերադասել ռուսական եվրոպական շահերից, այսինքն ընդդիմությունը գործում է այն տրամաբանության, որ որթեգրել է իշխանությունը։ Սա գլոբալ առումով շեղումներ միշտ էլ կան, ներկապահին, քանի որ իշխանությունը հենց Ռուսաստանի հարաբերություններում էլ էապես է վարչապետ ՌԲԿ-ի հետ զրույցում ասաց, ներկապահին, քանի որ իշխանության հետ Ռուսաստանի հարաբերություններն էլ, ինչպես
որպես վարչապետը ասաց առաջնահերթ է համարում երկու ժողովուրդների շահերի համադրում։ Այդ իսկ պատճառով ընդդիմադիր ուժերը ևս Հայաստանի շահերից են ելնում, իսկ մարգինալ խմբերը, որոնց մասին ես նշեցի ու որոնք փորձում են ընդդիմադիր դաշտում տեղավորվել, բայց չունեն հասարակական աջակցություն, այժմ ևս փորձում են ավելի շատ ռուսամետ լինել, որովհետև դա իրենց նախկինում հաջողություններ է բերել։